Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ։ Մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում հանրային մասնակցությունն ու հաշվետվողականությունը կառավարման գործընթացում։ Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Ռուզաննա Երեմյան, քաղաքացիական պայմանագիր կուսակցության Երևանի ավականու թեկնածու, Արթուր Սիմոնյան, Արդար Հայաստան կուսակցության Երևանի ավականու թեկնածու եւ Անդրանիկ Ուգուճյան, Հաղթանակ կուսակցության Երևանի ավականու թեկնածու։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես Երևան քաղաքի ավականին ուղիղ պարտավորություն ունի ամրագրված օրենքով իրականացնելու քաղաքապետի գործունեության վերահսկողություն։ Նախ կխնդրեմ հարգելի բանախոսներ, այսպես գնահատական տանք անցյալին, ինչպես է գնահատում ավականու վերահսկողության դերը, որքանով է արդյունավետ եղել, այնուհետև կանցնենք նաև ձեր առաջարկներին, առաջարկող մեխանիզմներին։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Գնահատելով ավականում կատարած աշխատանքը եւ ընդհանրապես վերահսկողական ֆունկցիա, կտամ բացասական գնահատական։ Ցավոք սրտի մենք պետք է արձանագրենք, որ Երևանում եւ ընդհանրապես ամբողջ Հայաստանում այսօր տիրում է մեկ ուժի իշխանություն եւ հաճախ հենց մեկ մարդու իշխանություն։ Այս պարագայում ասել, թե ավականին վերահսկել է քաղաքապետի գործունեությունը, շատ ճոխ կլինի, այսպես ասած, քանի որ վերջին մեկ տարվա ընթացքում երևի արդեն գիտենք, որ կարելի ասել Տիգրան Ավինյանը օկուպացրել է քաղաքապետի պաշտոնը, փաստացի, որովհետև չլինելով քաղաքապետ, ամբողջ իր մեդիա հատվածով առնվազն իր վրա է վերցրել այդ ֆունկցիան, եւ հիմա Երևանի փողոցներում էլ, որ հարցնենք, թե ով է Երևանի քաղաքապետը, երևի հենց ավելի շատ իր անունը կտան, քան այն մարդու, ով այս պահին ժամանակավոր պաշտոնակատար է։ Այս առումով նաև, ինչպես ասացի, ավականին իր դերը ուներ, եւ ավականին լինելով ավելի հեղինակավոր եւ ինչպես նաեւ տարբեր ուժերից բաղկացած, այս հարցը կարող էր որոշակիորեն մեղմացվել, բայց քանի որ ինչ կարող էր անել այս պարագայում, նկատի ունեմ, եթե ավականի լիներ, ավականու այլ անդամներ այլ ուժերից լինեին եւ միայն մեծամասնությունը չլիներ քաղաքացիական պայմանագիրը, այստեղ որոշակի հնարավորություններ կլիներ կառավարելու եւ այդ ձեր ասած վերահսկողության մեխանիզմները ավելի լավ կիրառելու։ Իրականում գործիքակազմ որպես օրենսդրական առումով կա, ուղղակի կիրառելության հարց է, երբ մի մարդու մի ուժի իշխանություն է, այստեղ բնականաբար վերահսկողությունը շատ թույլ է դառնում, եւ այս վերջին մեկ տարվա ընթացքում ընդհանրապես տեղի ունեցել քաղաքացիական պայմանագրի եւ Տիգրան Ավինյանի PR-ը, այլ ոչ թե ինչ-որ վերահսկողական մեխանիզմներ են տեղի ունեցել։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Օգուտյան։ Նախ առաջինը նույնպես շնորհակալություն հրավերի համար։ Ես կսկսեմ, ես վերջի 3 տարին համարյա հետևել եմ բոլոր հերրացարկող ավականու նիստերին, եւ կարամ եւ այդտեղից մենք կարող ենք հստակ ստատիստիկա տեսնել, որ ավական ընդհանուր մի քանի անդամներ են, որոնք ռեալ բարձրացրել են քաղաքի հետ կապված խնդիրները, մնացած ավականու անդամները 3 տարվա ընթացքում ոչ մարդիկ կան, որ երբեք չեմ տեսել, որ խոսան։ Ես ուրախ կլինեմ, իհարկե, եթե սխալվում եմ հիմա, բայց ստատիստիկան է դա ասում։ Ինչպես նաև մենք կարող ենք տեսնել, որ ավականու անդամները այն թեժ խնդիրները, որոնք որ եղել են, որևէ ներգրավվածություն չեն եղել այդ խնդիրների լուսման հետ կապված, բացառությամբ 1-2 ավականու անդամներին, անգամ ավելին ասեմ, Երևանի քաղաքապետարանը այնքան չի արգում ավականու ինստիտուտին, որ անգամ ավականու անդամների կողմից կատարված հարցումներին չի պատասխանում տարբեր շինարարական աշխատանքների հետ կապված, եւ որ ավականու անդամները փաստաթղթեր են խնդրել եւ այլն, ու այս ինստիտուտը հիմա կարելի ասել չի գործել, այլ ինքնաբանը մի քիչ էս կոպիտ եւ չի գեղեցիկ չի, բայց կնոպկա սխմողի դեր է կատարել։ Օրինակ ավականու անդամներից ոչ մեկին չեմ տեսել, որ գնա բարձրաձայնի, որովե ասֆալտի վերանորոգումից հետո լուկերը նորից փոսերով են եւ լավ որակյալ չի կատարվել, ու նմանատիպ այլ հարցերը չի բարձրաձայնվում ավականու նիստերին, եւ ես չեմ տեսնում, որ այսօրվա, եթե գնահատական տանք 5 տարվա աշխատանքին, բնականաբար ավականին որպես ինստիտուտ կարելի ասել չի գործել։ Իրանք ընդամենը ամիսը 1-2 ամիսը մեկ գնացել են, ինչ-որ նստել են մի 3 ժամով, ինչ-որ տենց որոշումներ, անվանակոչումներ են արել, ու վերջ։ Ոչ մի ավականու անդամին չեմ տեսա, որ սրտացավ մոտենա Երևանի խնդիրներին, որոշակի քայլ կատարի դրա հետ կապված, իհարկե բացառությամբ մի քանի ակտիվ անդամների, որոնք նույնիսկ ոչ թե նրանք որպես ավականներ, որպես ակտիվ քաղաքացիներ էին զբաղվում տարբեր խնդիրների լուսման հետ կապված։ Շնորհակալություն, խնդրեմ Տիկին Երեմյան, լսեցինք գործընկերների։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես ուզում եմ անդրադառնալ իմ երկու գործընկերների, ուրեմն
կարծիքներին, այնուհետև կխոսեմ հաշվետվողականության մասին. Հարգելի պարոն Սիմոնյան, ձեր այսօրվա խոսքը ինձ հիշեցրեց երեկվա պարոն Նորիկյանի ասուլիսը և որևէ տարբերություն չտեսա։ Մենք այսօր ուրիշ թեմա ենք քննարկում։ Ինձ համար անհասկանալի է, որ մի քաղաքական ուժի ղեկավար, ով ասուլիսի սկզբում խոսում է բոլոր ուժերի հետ միասնական թեկնածուով հանդես գալու մասին, այնուհետև վերջում պիտակավորում է և ուրեմն եվրոպական կուսակցության ներկայացուցիչներից մեկին, Հովհաննես Ազոյանին, այնուհետև խոսում է, որ ինքը թալանչիների հետ չի գնալու, ուրեմն կոալիցիայով աշխատելու, հիմա դուք մեղադրանք եք ներկայացնում կամ այսպես ամպագորգոր գնահատականներ եք տալիս քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը և համարում եք մեկ անձի կամ մեկ անձի իշխանություն։ Ես խնդրում եմ գնահատականներում լինենք կորեկտ, հարգենք հազարավոր, 100,000 քաղաքացիներին, ովքեր իրենց ձայնը տվել են քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը տարբեր ընտրությունների ժամանակ։ Ինչ վերաբերում է Երևանի ավականու գործառույթներին, պիտի ասենք, որ Երևանի ավականին վերջին 5 տարիների ընթացքում գործել է շատ ծանր պայմաններում։ Պիտի չմոռանանք 2020 թվականի COVID-ի համավարակը։ Պիտի չմոռանանք 20 թվականին մեզ բոլորիս պատուհասած աղետը, պատերազմը։ Այսինքն Երևանի ավականին դիմագրավել է բազմաթիվ փորձությունների և փառք ու պատիվ մեր գործընկերներին, որոնք ճգնաժամային իրավիճակում հանդես են բերել քաղաքական զգոնություն, հանդուրժողականություն և այս ամենի հետ միասին լուծել են բազմաթիվ խնդիրներ։ Ինչ վերաբերում է մեկ անձի իշխանությանը, ես ձեզ հետ իհարկե համաձայն չեմ, որովհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դեմոկրատական արժեհամակարգով ստեղծված կուսակցություն է և այն գաղափարները, որ մենք կրում ենք կուսակցության ներսում, նաև իրականացնում ենք այն բոլոր հարթակներում, որտեղ ունենք քաղաքական պատասխանատվություն։ Շատ հակիրճ արձագանք, քանի որ նշվեց ինչ հանգամանքներում է ամեն դեպքում գործել ավականին, խնդրեմ։ Ես այսպես արձագանք եմ, ես խոր չեմ տա ամեն պատե և անպատե առիթի ժողովրդի քվեարկությունը մեջ բերել, քանի որ ձեր ծրագրերում և ձեր գործողություններում դուք վաղուց եք շեղվել այդ ժողովրդին մանդատ տալու ժամանակ ձեր տված խոստումներից և շատ են բաց թողումներն ու թերացումները երկրի կառավարման և Երևանի կառավարման գործում մասնավորապես, իսկ ինչ վերաբերում է պարոն Նորիկյանին, նորմալ է, որ իմ և նրա խոսույթները կարող են համընկնել և ես ընդամենը խորհուրդ կտամ ավելի ուշադիր լսել, դուք լսել եք, բայց ձեր ցանկացած ձևով եք պարզապես մեկնաբանում, այնտեղ խոսքը գնում էր պարզապես քաղաքական դաշտը քաղաքական միտք ունեցող մարդկանցով լցնելու մասին և խոսք չէր գնում ինչ-որ մեկին պարզապես անտեղի պիտակավորելու մասին։ Ես ուզում եմ հասկանալ հետևյալը, եւ որ խոսում ծանր պայմանների մասին խոսում ենք, ես չտեսա, որ ծանր պայմանների ժամանակ որևէ ավականու անդամ ներգրավություն ունենա ապաստարանների հարցով որևէ աշխատանք տանելու, օրինակ այս վերջերս շինարական աշխատանքներ էին կատարվում որոշակի թունելների կողքը, բայց որևէ ավականու անդամ դրանով չհետաքրքրվեց, ավական նիստերին դա չբարձրացրեց այդ խնդիրը, ռեալ չափելի աշխատանք չտեսանք։ Դա հենց դարանում իմ խնդիրը ներկայիս ավականու հետ և դա է պատճառը, որ ես միացել եմ մեր ուժին և մեր ընկերներով, ովքեր ավականու թեկնածուն են, փորձում ենք Երևանի համար շատ կարևոր խնդիրներ լուծել։ Շնորհակալ եմ, պիտի այստեղ ասեմ, որ պատեհ անպատեհ առիթ չի կարող լինել, երբ մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրության մասին, այստեղ ես կարծում եմ, որ մենք պիտի հստակ հարգանք ունենանք Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, դա մեկ, երկրորդ, ինչ վերաբերում է ավականությունը, և ոչ մի կերպ չընդհատեցի ձեզ, բարի եղեք լսել, այնուհետև արձագանքել, շնորհակալ եմ։
Ինչ վերաբերում է ձեր ասացին, որ Երևանի ավականի անդամները չեն անդրադարձել ապաստարաններին եւ այլն, ես կարծում եմ դուք այստեղ չարաչար սխալվում եք, որովհետեւ եթե դուք ինչպես դուք եք ասում, հետևել եք Երևանի ավականու գործառույթներին, գործակարգավարական իստերին, ապա պիտի տեսնեիք կամ պիտի դրա մասին ժողովրդի հետ հանդիպումների ընթացքում արձանագրեիք, որ բոլոր համայնքներում շատ մեծ աշխատանք է տարվել ապաստարանների վերականգնման և մաքրման տեսանկյունից, բայց պիտի նաև հաշվի առնենք, որ Երևան քաղաքում բնակ ֆոնդը, այսինքն այն շենքերը, որոնք պիտի նաև ծառայեին որպես նրանց նկուղները, որպես ապաստարաններ, այդ շենքերը շատ հին պատմություն ունեն, մեկ, երկրորդ, շենքերի առաջին հարկերում, նկուղներում, մակերեսների 99% վաճառված է, սեփականաշնորված է։ Բոլոր տարածքներում, կոնկրետ աջապնյակ վարչական շրջանում, որտեղ ես եմ բնակվում և որպես քաղաքացի եմ ասում, բոլոր տարածքներում քաղաքացիները իրազեկված են ապաստարանների գտնվելու վայրի մասին։ Բոլոր այն շենքերում, որտեղ մենք ունենք հնարավորություն, այսինքն բնակիչները սեփականաշնորել են նկուղը և այլն, տեղեկացված են, բանալիների հետ կապված, ինչ պիտի լինի, եթե հանկարծ որևէ պարագայում մենք ապաստարանների կարիք ունենանք։ Ես դա ձեզ օրինակ եմ բերում, միայն որտեղ ես շենքի աջապնյակ ներեցեք, աջապնյակ վարչական շենքի շրջանում, ես քաղի մասին կարամ ասեմ, ես չգիտեմ, գուցե ամբողջ քաղաքում կպցվել են այդ թերթիկները, տեղեկացվել են քաղաքացիները, կոնկրետ աջապնյակ վարչական շրջանում բոլոր շենքերի բնակիչները գիտեն, սեփական սեկտորի բնակիչները գիտեն, ապաստարանը հանրահաշվության դեպքում, չէ, անկեղծ դուք հիմա լուրջ եք ասում, որ բոլոր բնակիչները գիտեն, ես զարմանում եմ, որ դուք երևի Երևանում չեք ապրում, ես շենգավիթ եմ, ես ասում եմ շենգակյան եմ, շենգավիթ առաջորեն կներեք, էլի մի քանի առաջորեն, մի քանի օր առաջ էինք Երևանի վարչական շրջանում, եւ ուղղակի նոխկալի վիճակ էր այդ ապաստարան կոչվածները, այսինքն շենքերի տակը ընդհանրապես գարշահոտություն էր ու տարիների երևի 20 եւ ավել տարիների աղբեր կուտակված ու ընդհանրապես հնարավոր չէր ցանկացած պարագայում այնտեղ մարդ որպես ապաստարան օգտագործի տարածքը։ Պարոն Սիմոնյան, դուք երևի տեղյակ եք, ես չգիտեմ, կարողա դուք ձեր տարածքը մի քանի հոգու տեղյակ եք ֆայել եւ ձեզ թվում է թե ամբողջ երևանցիները տեղյակ են, ես էլ նոր-նորքից եմ ու մեր մոտ էլի նույն վիճակն է, էլի ներողություններ կոնկրետ Երևանի վարչական շրջանի հետ կապված պիտի ասենք, երևի դուք տեղյակ եք, որ Երևանի վարչական շրջանի բազմաթիվ շենքեր երկար տարիներ տասնամյակով ունեցել են կոյուղաջրերի խնդիր եւ կոյուղաջրերը լցվել են նկուղներ, եւ մեր քաղաքապետի թեկնածուն էր, որ գնաց, քաղաքացիները ասացին եւ կոյուղագծերը վերականգնվել են, այս պահին այդ շենքերը արդեն չորանում են, դրա համար ժամանակ է պետք, չորանալուց հետո նոր միայն հնարավոր է տարածքը կահավորել եւ վերականգնել որպես ապաստարան, կեղտոտ տարածքները իհարկե չեն կարող դառնալ ապաստարան։ Ձեր քաղաքական ուժը անկեղծածը շատ ունիկալ կարողություն ունի այսպես փոքր բանը ուրջացնել եւ համա կատարած աշխատանքը մեծացնել, ես վստահեցնում եմ այդպես չի, որ դուք բոլոր հարցերը լուծեք, ես չգիտեմ, կարող տեղային ինչ-որ հարցեր եք լուծել, բայց դա բնավ ամբողջ Երևանի այդ կոյուղիների հարցը չեք լուծել, երևի այդ նույնը նմանա գիտեք տրանսպորտին, երբ որ 5 տարի տրանսպորտային բարեփոխումների հետ կապված ոչինչ չի արվում, հետո ընտրություններից առաջ մի քանի ամիս առաջ բերվում են ավտոբուսներ եւ դա փորձում եք ներկայացնել որպես տրանսպորտային բարեփոխում, ընթացքում չէր կարող ներկրվել Երևան կամ Հայաստանի Հանրապետություն, 575 ավտոբուսը ժամանակի ընթացքում է ներկրվել, վերջին ման ավտոբուսների մասին եք դուք խոսում, իսկ ինչ վերաբերում է մինչև ման ավտոբուսները, դուք երևի չեք նկատում, որ Երևանում այլ տիպի ավտոբուսներ են շրջում, եւ եկեք ամեն ինչ չի, որ պիտի գիտեք գնահատական տանք միայն քաղաքական պատահապաշտության տեսանկյունից, եկեք տեսնենք արբածը։ Երևան քաղաքում, դուք ասում եք փոքր բանը, Երևան քաղաքում հիմնանորոգվել է 53 մանկապարտեզ վերջին 5 տարվա ընթացքում, որից 24-ը հիմնանորոգվել կամ ամբողջովին կառուցվել է, կառուցվում է այս տարվա ընթացքում, այսինքն մենք խոսում ենք 53 մանկապարտեզի մասին, 9400 երեխայի մասին, որոնք պիտի
normal պայմաններում, կրթության նախակրթական շրջանը արժանապատիվ պայմաններում անցկացնելու կամ կրթություն ստանալու հնարավորություն ունեն, դուք այդ քաղաքացիներին, այդ փոքրիկներին համարում եք փոքր բան, 53 մանկապարտեզը ձեզ համար թիվ չէ, 5 վերանորոգված ներեգություն, 5 վերանորոգված պոլիկլինիկան, ամբողջովին վերանորոգված, վերազինված, ժամանակակից տեխնիկայով վերազինված պոլիկլինիկան ձեզ համար փոքր բան է։ Ես եթե ավարտեցիք, ես տեսեք, ես մեր հանրությանը կոչանում, ես իմ խոսքով, քանի որ դուք ձեր իշխանությունը ամբողջ կառավարման համակարգը տեսեք բերում ենքան եք նեղացնում, որ ասենք տրոլեյբուս կամ ավտոբուս գնելը դա համարում եք այսպես մի հատ լուրջ բարեփոխում կամ վերանորոգելը, ես բնավ քաղաքական իմաստով չեմ ուզում ամեն ինչ փնովացնել, բնականաբար լավ է որ նոր ավտոբուսը գալի, բայց եթե որ դա խնամքով այսպես անընդհատ փորձում եք ներկայացնել որպես բարեփոխում կամ մանկապարտեզ եք վերանորոգել, լավ է կարել, բայց դա այսպես ինչ-որ կրթական լուրջ բարեփոխումների շրջանակներում ներկայացնել պետք չի, եւ ընդհանրապես մեր ասասն էլ, մեր քարոզարշավի ընթացքում էլ մենք հանրությանը փորձում ենք այն միտքը հասցնել, որ քաղաքապետը դա այդ ինչ որ ռեմոնտ անող, ինչ որ փոսփորող մարդը չի, դա ինչ որ հայեցակարգ ունեցող, Երևանը առաջիկայում 20-30 տարի հետո պատկերացնող, Երևանցուն մոդելավորող եւ ավելի լուրջ խնդիրներ լուծող անձնավորությունը ու հաստիքը ու պաշտոն, քան ընդամենը, գիտեք, մի հատ շին վարչության մակարդակով արված աշխատանքը, այսպես դարձնել քաղաքապետի արժանիքը եւ ընդհանրապես փորձել նորից վերընտրվել։ Եվ այդ առումով ես ձեզ մի հատ հարց տամ, դուք կարդացել եք ձեր 19-23 թվականների ծրագիրը արդեն ընտրված ժամանակ, Երևանի զարգացման ծրագիրը։ Այո, կարդացել եմ, բայց այստեղ թույլ տվեք, ներեգություն եմ խնդրում, թույլ տվեք ձեզ պատասխանել, հետո կանցնենք 19-23 թվականի զարգացման ծրագիրը։ Որովհետև այնտեղ շատ դուք մենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավականու թեկնածուներս եւ մեր ավականու քաղաքապետի թեկնածուն, սիրելի ընտրողներ, այո, գնում ենք Երևանը զարգացնելու ծրագրով։ Մենք չենք խոսում համապետական իշխանություն փոխելու մասին, որովհետև մենք որպես քաղաքական ուժ հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս միայն համապետական ընտրությունների, արդար ընտրությունների միջոցով է հնարավոր իշխանություն ձևավորել։ Իսկ որոշ քաղաքական ուժեր մտել են Երևանի Երևանի ավականու կամ այս քաղաքական ընտրությունների դաշտը եւ խոսում են Հայաստանի Հանրապետությունում իշխանություն փոխելու մասին։ Այստեղ պիտի վհատեցնեմ մեր մյուս քաղաքական թիմերին, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլևս գիտի, որ ինքն է դրության տերը, միայն իր ձայնով կարող է փոխել իշխանություն եւ դա կարող է անել միայն օրինական ճանապարով եւ համապետական ընտրությունների արդյունքում։ Երևանի ավականու ընտրությունները վերաբերում են Երևան քաղաքի հոգսերին, խնդիրներին եւ մեր ավականու ներկայացրած քաղաքապետի թեկնածուն գիտի այդ խնդիրները ինչպես լուծել եւ ինչպես ձեզ հաշվետվություն տալ, սիրելի ընտրողներ։ Ես պետք է ընդհատեմ ձեր բանավեճը, քանի որ նշվեց, հա, Երևանի քաղաքացիների հոգսերին է վերաբերում ու հաշվետվողականության մասով։ Դուք ձեր գնահատականը բնականաբար նշեցիք, պետք է խնդրեմ անդրադառնանք հենց քաղաքաշինական օրինակա նորմերին, քանի որ բավական այսպես թեժ իրավիճակ է, բում է քաղաքաշինության առումով։ Այս առումով ինչպես եք գնահատում հաշվետվողականությունը եւ որքանով է քաղաքացու ձայնը, հա, հաշվի առնվում, խնդրեմ։ Ես նրա հետ կապված հետևյալը կասեմ, նախարարին քաղաքացին քաղաքապետանի հետ աշխատելու համար կա հարթակ, որը ստեղծվել էր կառավարության կողմ 2018 թվականին, միջև 2021 թվականը քաղաքապետան անհասկանալի ու անտրամաբանական պատճառներով միացված չէր iRequest համակարգին։ Հրաչյա Սարգսյանը, եթե չեմ սխալվում, անցած տարվա ապրիլին միացավ iRequest համակարգին, բայց նորից թերի, որտեղ միջև հիմա երբ որ դու հարցում ես կատարում Երևանի քաղաքապետարան, կատարողի անունը չի նշվում, որ օրինակ եթե դու ունես լրացում կատարելու կարիք, կատարողը չի նշվում։ Զանգում ես քաղաքապետարան, քաղաքապետարանի աշխատակիցներ գաղտնի են պահում պարզապես կատարողի անունը, անգամ երբ որ կառավարությունը ես հարցում կատարողը, նրանք անգամ գաղտնի չեն պահում կատարողի անունը, բայց քաղաքապետարանը որոշել է գաղտնի պահի կատարողի անունը։ Իսկ ինչ վերաբերվում ապաստարաններին, ես առաջարկում հետևյալը. հաղորդումից հետո եկեք iRequest համակարգով դիմենք, որսի քաղաքապետարանը տա ամբողջական է ծավալը, որտեղ է կատարել բարեկարգում, եւ միասին գնանք բոլոր այդ ապաստարանները հերթով ստուգենք, թե ինչ բարեկարգում է կատարվել, կգա։ Ես ձեզ հրավիրում եմ ինձ հետ աջապնյակ վարչական շրջան, սիրով ձեզ հետ կշրջեմ եւ ցույց կտամ
են բոլոր աշխատանքները, որ կատարվել են, նույնիսկ ցույց չեմ տա, ուղղակի դուք մոտեցեք քաղաքացիներին, զրուցեք, որքան թաղապետարանը, որքան խնամքով է վերաբերվել այդ խնդրին եւ որքան մեծ աշխատանք է տարվել, բայց նորից եմ կրկնում։ Էլի ակնհայտ Աջապնյակ համայնքը Երևան քաղաքի մեծ վարչական շրջաններից մեկն է։ Ես կոնկրետ խոսում եմ այն շրջանի մասին, որը գիտեմ, բայց վստահ եմ, եթե դուք ես վստահ եմ, ես ձեզ հրավիրում եմ, գիտեք, մենք նորից հազար ներերեցում, մենք նորից վերադառնում ենք մի թեմայի, որտեղ պիտի հստակ հասկանանք, ոչ, ոչ, ներերեցում, ոչ, աշխատարանը գումարի մասին հարցում կանենք, ինչ վերաբերում է ձեր ասացին, պիտի հաշվի առնենք բնակֆոնդը, պիտի հաշվի առնենք այն բնակֆոնդի հնարավորությունները, որ տալիս են ապաստարան ստեղծելու համար։ Ես ասում եմ, որ քաղաքապետարանը աշխատանք տալու համար, մենք եկեք գնահատենք դա, թե նորից պատասխանատու որ կոմերցիոն գաղտնիքա ոնց որ պատասխան։ Ոչ, ես կարծում եմ դուք հիմա մանիպուլյացում եք թեման, մանիպուլյացում եք թեման։ Բարձրաձայն ես խնդիրը մանիպուլյացիա, ձեր ավակ, ձեր դաշինքի ավականու անդամն է բարձրաձայնել այդ խնդիրը, որ քաղաքապետարանը իրան ասում է կորու կոմերցիոն գաղտնիքա, այսինքն ես եմ մանիպուլյացիա։ Ներերություն, որ ավականո մասին եք խոսում։ Իզաբելա Ագբարյանը մեր քաղաքական թիմի ներկայացուցիչ չի, մեր դաշինքի անդամ չի։ Իզաբելա Ագբարյանը Աբգարյանը, ինչպես եւ ինչպես ներերություն, նա ավականո անդամ է, ով լքել է թիմը եւ այսօր ինքը չի ներկայացնում Իմ քայլը դաշինքը։ Իսկ ապունիք իմ քայլը դաշինքը ավականո ասամ։ Ես գիտեք մի բան գիտեմ, բոլոր են անձինք, ովքեր եղել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից կամ իմ քայլը դաշինքով եկել են ավականո անդամ եւ պատերազմից հետո շատ արագ փոխեցին իրենց ճակատը, ես իրենց մասին չեմ ուզում խոսել եւ չեմ ուզում գնահատականներ տալ։ Եվ ես խնդրում, եթե դուք ինձ հիմա օրինակ բերեիք, օրինակ Անի Զախարյանին, օրինակ բերեիք Դավիթ Խաժակյանին, որոնք տարատեսակ խնդիրներ են բարձրացրել, ես գուցե ալկերպ վերաբերվեի, որովհետեւ ինչպես դուք եք ասում, մեկ անձի իշխանություն է ավականիում, դուք սխալվում եք, ոչ, պարոն Սիմոնյանը, որովհետեւ մենք այսօր էլ ավականիում ունենք անդիմադիր, բավականին հարգարժան քաղաքական գործիչներ, ովքեր հստակ երբ անհրաժեշտ է եղել, իրենք իրենց կարծիքը հայտնել են։ Այսինքն ես չեմ ուզում անդրադառնալ, եթե Երևանում ապաստանել են Աջապնյակ համայնքով վարչական շրջանը պաշտպանված եկել։ Ես ասում եմ Շենգավիթում չէ։ Ես չեմ հավատում ձեզ եւ ես ինքս անձամբ Շենգավիթ համայնքի վարչական շրջանի ղեկավարից հարցում կանեմ եւ պատասխանեմ։ Ես միասին գնում ենք, հերթով ցույց եմ տալիս, տեսնենք։ Կներեք, հիմա ես պիտի ձեզ հետ Երևանի բոլոր շենքերով ավականո աշխատանքը նանակ այնում ավականո աշխատանքի հարկելի ավականո աշխատանքը հիմա կայանում է բոլոր շենքերում մանգալը հիմա այս պահին ես եւ դուք ավականո անդամ չենք մենք ավականո անդամ ենք ոչ ես գործող ավականո անդամ չեմ լավ դուք ի գործող ավականո անդամ չեք ակտիվ քաղաքացին որ կարող են այդ հարցը բարձրացնել անկեղծ ասած ես որպես հասարակական կազմակերպության նախագահ երբ հարցում եմ արել բոլոր պատկան մարմիններից այդ թվում նաեւ Երևանի քաղաքապետանից մշտապես ինձ հուզող հարցերի պատասխանը ստացել եմ։ Ես չգիտեմ դուք կարող եք ինձ այդ նույն հարցը ուղարկել, ես տեսնեմ ինձ կպատասխանեմ։ Ես կուղարկեմ հարցման պատասխանը անձամբ ձեր մեյլին կուղարկեմ։ Չէ, ոչ թե հարցման պատասխան, այլ նույն հարցը ուղարկեք, ես ուղարկեմ, տեսնեմ ինձ կպատասխանեք։ Ես չգիտեմ դուք ինչ հարցով եք դիմել եւ դուք հիմա մանիպուլացնում եք թեման։ Անընդհատ խոսում եք Շենգավիթ վարչական շրջանի բնակֆոնդը դուք շատ լավ գիտեք։ Օրերս մեր քաղաքապետի թեկնածու Շենգավիթ վարչական համայնքում էր։ Արժանացավ շատ բարձր ընդունելության։ Քաղաքացիները իրենց բոլոր հուզող հարցերը տվեցին մեր քաղաքապետի թեկնածուին եւ ավականու թեկնածուներին։ Հիմա ինչի մասին է խոսքը։ Չէ, մենք մարդկանց որակով ենք գնացել, մարդկանց բարձրացած հարցերի որակով։ Էդի չափման միավոր եք օգտագործել։ Այո, ձեր քայլող թաղապետերի մարդիկ էին հարցին տալիս, հա։ Ջերի խնդիրների եւ Գարեգին էլ հարաբարակը տեսել եք ինչ վիճակում է։ Տեսել եք, բա խիղճ չի վերանորոգվել այսքան ժամանակ։ Հիմա ձեզ կոնկրետ գիտեք ինչի մասին է խոսքը, որ դուք հիմա կոնկրետ իսկ դուք տեսել եք մյուս հրապարակները եւ մյուս այգիները, որոնք վերականգնվում են։ Եվ Եվ ոչինչ չի անորակ աշխատանք կա կատարվում։ Լորդ, եթե քուրք եկաք մի մասնագետեք ներերգություն։ Հա, ես կարող եմ գնահատեմ որակը, երբ որ ապ մասնագետեք։ Ես ծրագրավորող եմ։ Եվ ծրագրավորողը իրարական աշխատանք։ Բորդուրը եւ որ ձեռով փոխում ես։ Այ, գիտեք ինչի մասին։ Բորդուրը ձեռով քի պիտի փոխվի։ Այ գիտեք ինչի մասին է խոսքը։ Խոսքը նրա մասին է, քիչ առաջ մինչև հաղորդումը սկսել է, ես հարգելի Լիլիթին ասացի, Հայաստանի Հանրապետությունում ծրագրավորողը շինարար է։
Իսկ ձեր կանաչապատման բաժնի ղեկավարը կանաչապատման մասնագետ է։ Ումի նկատի ունեք։ Ումի նկատի ունեք։ Քաղաքապետարանի։ Ումի նկատի ունեք։ Ազգանան Բեգոյանը։ Պարոն Բեգոյանի նկատի։ Պարոն Բեգոյանը մասնագետ է, հստակ ունի կենսաբանական ծառայություն։ Ես հիմա քաղաքացիական պայմանագրի կադրային խնդիրներից ամենաքիչը կարա խոսեմ, բայց Պարոն Բեգոյանը անձերի մասին խոսում, դուք իմ անձի մասին չեք խոսացիք, ես էլ ասում եմ, դուք սխալ եք ուրեմն ասում։ Ես ձեզ ուզում եմ ասել, որ Բեգոյանը հանդիսանում է կենսաբանան, կենսաբան բնապահպան հանդիսանում է, եւ իր գիտելիքների, ինչ գիտելիք ունի։ Ծառայեցնում է այս Երևանը։ Ներողություն։ Դուք չեք որ պիտի բանալ եք դի։ Ներողություն։ Դուք չեք արգելի բանախոսներ։ Ես ի տարբերություն պարոն Բեգոյանի ունեմ կենսաբանական կրթության հավաստում։ Շատ ուրախ եմ։ Այս դեպքում ես կարամ գնահատական տալ։ Դե դուք ասացիք, որ դուք զրանցում եք։ Այո, ես կենսաինֆորմատիկա եմ, որը կենսաբանության ֆակուլտետը է։ Դա որևէ բան չի նշանակում։ Դե որևէ բան չի նշանակում։ Հասարակ տարական գիտելիքների մասին է խոսքը։ Չի նշանակում հիմա ձեր ասածը։ Եթե թույլ կտաք մի բան էլ ես ավելացնեմ, տեսեք, քանի որ ցենց կարող գնանք դեպի ոչ այնքան բովանդակային քննարկման, ես ասեմ, թե ինչումնա խնդիրը, երբ ես ասում եմ, որ դուք այսպես տեղային խնդիրներով փորձում եք մի քիչ ուրճացնել, ֆոն ստեղծել ու նորից քվե հայցելու հիմքեր ստեղծել քաղաքացիներից, այդ նույն իմ ասած 19-23 Երևանի Երևան քաղաքի զարգացման ծրագրով դուք այնպեսի ծրագրեր եք խոստովել, ինչպիսին է օրինակ պատրաստվում է Իսակովի պողոտան, Արշակունյաց պողոտային կապող նոր հանգույց ստեղծել ու Հրազդան գետի վրա ավել կամուր ստեղծել, պատրաստվում է Տիչինայի թաղամասը, Կոնդի թաղամասը վերանորոգել, հին Երևան ծրագիրն էիք պատրաստվում կյանքի կոչել, Կոմիտասի զուգահեռ այլընտրանքային ճանապարհ էիք փորձում ստեղծել, փորձում էիք, պետք է խոսք էիք տալի Զվարթնոց կներեք, վերջացնեմ Զվարթնոց օդանավակայան տանող, հիմա ուղակի կրկնում եք այն տեքստը։ Լսեք, մենք նույն թիմից ենք, նորմալ է, որ մեր մտքերը կրկնվեն, այդ մի փորձեք դրանով բան սարքել։ Զվարթնոց տանող նոր օթան ճանապարհ էին մարտի կառուցում, եւ հիմա այս ֆոնի վրա դրանք իսկապես ռազմավարական ծրագրեր են, եւ դրանց գոնե մի մասի կյանքի կոչման պարագայում մենք էլ կողմ կլնեինք, կողջունեինք դա, բայց երբ այդ ամեն ինչը դուք չեք անում, գալիս եք ինչ որ տեղային խնդիրներ, թեկուզ եւ չեմ բացառում Արաբկիրում երկու հատ կամ Աջափնյակում ցարանի հարց լուծվել է, բայց դա համակարգային չի, շատ տեղայինը։ Հիմա երբ որ այդ ամեն ինչ անելով դու գալիս էլի Երևանցուց քվե եք ուզում, որ եւս 5 տարի կառավարեք, հարցը առաջանում որի՞ չի հասկանում, դուք ինչու եք ծանր տանում, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրապայքարի առաջին օրվանից մտնում է բակից բակ, տնից տուն, փողոցից փողոց եւ իր աջակցություն է խնդրում Երևան քաղաքի բնակիչներին։ Շատ բարձր, որովհետև չի կարել այնպես խոսք քեզ քաղաքական ուժը։ Ինչու բան ու գործ չունեք, սև փիար եք ուզում անել, չի հաջողվելու։ Որովհետև այսինքն որ մենք բարձրացնում ենք, որ դուք սև սպիտակի վրա ինչ-որ ծրագիր եք գրել, որի մեջ չեք կատարել։ Քաղաքական պայմանագիր կուսակցությունը ինչ պայմաններում է աշխատել, ինչ խնդիրներ է լուծել, ինչ իրավիճակում է գործել եւ Երևանցին ձեր ամբողջ կառավարումն է տեղային եւ կտայից գնահատականը։ Մենք այնուամենայնիվ գնում ենք Երևանի քաղաքապետի ընտրություններին եւ նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն լինում է միայն օրինական ճանապարհով, եւ մենք չենք հայտարարում այս կամ այն ուշի հետ գործակցելու մասին, հետո նրանց պիտակավորումներ տալիս։ Ներողություն, չեմ փորձելու այլ արձագանքի հնարավորություն տալ, քանի որ այսպես անընդհատ կշարունակվի բանավեճը, խնդրում եմ հնարավորության դեպքում այլ թեմաներ էլ կանալ, հարցերել կան, քանի որ դուք նշեցիք մասնագիտական կազմի մասին, պետք է խնդրեմ այն խոստումները, որոնք դուք եք հա այս պահին տալիս, որքանով է այդ մասնագիտական կազմը համապատասխանում այդ խոստումներին, որքանով հնարավոր որ կլինի այդ տված խոստումները իրականացնել, օրինակ նույն քաղաքաշինության առումով կառուցել, թե չպետք է կառուցել այստեղում, հա, խնդրեմ ձեր։ Հա, ինչ վերաբերում է քաղաքաշինությանը, մենք համարում ենք, որ մենք քաղաքական թիմ ենք եւ քաղաքական որոշումներ պետք է կայացնենք, բայց միևնույն ժամանակ քաղաքաշինական խնդիրները պետք է լուծվեն մասնագետների կողմից, եւ այս առումով մենք մեր ծրագրի մեջ կետ ենք նախատեսել, ըստ որի մեր ընտրվելու դեպքում մենք Երևանի քաղաքապետին կից կստեղծենք ճարտարապետական խորհուրդ, որը իր քննության առարկան կդարձնի Երևանում բոլոր տեսակի շինթույլ
հնարավորությունների տրամադրումը, ինչպես նաև ընդհանրապես կմոդելավորենք Երևանի ապագան, այսինքն թե ինչպիսին պետք է լինի Երևանը 20-30 տարի հետո, կստանանք որոշակի պատկեր կամ կուրվագծենք Երևանի ապագա տեսքը։ Այս առումով մենք խնդիր չենք ուզում, որպեսզի այդ շինթվույլ ություն տալ չտալը, այսպես բացառապես քաղաքապետի կամքով կամ քաղաքապետի ուզել չուզելով լինի, որոշակի մասնագիտական հիմքի վրա պետք է լինի այդ որոշումները, որպեսզի այս հիմիկվա օրինակ կենտրոնի այս հագեցած վիճակը չունենանք, որոշակի պետք է արդեն հրաժարվենք այդ կենտրոնի շինարարություններից կամ լավագույն դեպքում որոշակի կոնցեպտի շրջանակներում ավելի փոքր հարկերով ու ավելի մաքսիմալ քիչ շինարարություններով, այսինքն մակերեսներ գրավելու իմաստով։ Խնդրեմ։ Մեր ուժի ղեկավարը, մեր ընկերը Վիկտորը բազմաթիվ իր հարցազրույցներում նշել է հետևյալ խնդրի լուծումների հետ կապված, բայց ես օգտագործելով ես կուզենայի քաղաքաշինական խնդիրներից կարևորագույնին անդրադառնալ։ Մի քանի օր առաջ համալիրում քանդվեց Երևանի դիմագիծ կազմող բրուշատկա ճեմուղին, որը որ շատ կարևորագույն, այսպես ասած, դիմագիծ է Երևանի համար, դա մեծ ջանքերով ժամանակին կառուցվեց, որ հետաքրքիր է նա, որ Հայաստանի անչափ վարչապետը մի քանի շաբաթ առաջ այցելել էր Գորիս եւ այնտեղ հրապարակը բրուշատկայով էին ծածկում եւ նա երկու ողջունում էր, քննարկում էին այդ հարցը եւ 3 թե 3 չառաջորը Երևանում քաղաքացիական պայմանագրի ավագ անդամ, որը շին բարեկական բաժնի ղեկավարն, ասում է բրուշատկան պետք է քանդվի, տեղը ասֆալտ կառուցվի, այսինքն այդտեղ մի քիչ չես հասկանում տարբերությունը։ Խոսվում է մասնագիտական ունակությունների մասին, այդ մարդկանց հիմա հասես թե այդ բրուշատկայի տեխնիկական բնութագիրը թող ներկայացնեն ու ասեն թե խի ինքը չի դիմանա հրշեջներին, այդ մարդիկ ի վիճակի չեն, նրանք մենք։ Շատ լավ, ձեր թիմը ունի այդ մասնագիտական որակը, որ խոստումները տալիս։ Բնականաբար մեր թիմի բազմաթիվ անդամները հենց նեղ մասնագիտացված են այդպիսի հարցեր լուծելու մեջ, եւ բազմաթիվ մեր, եթե մեր հավաքելի քաղաքացիները համացանցում փնտրեն, նույն Վիկտոր Մնացականյանի եւ մյուս մեր այլ թիմի անդամները, նրանք էլ ավելի մանրամասն անդրադառնա քաղաքաշինական խնդիրներին, դրանց լուսման մեր տեսականի մասին, ինչպես նաեւ մեր Վիկտորի պլանում դրա մասին անդրադարձ կա, եւ այնտեղ կարող են ցանթանալ մեր տեսլականին քաղաքաշինական բլոկի հետ կապված։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է բրուշատկային, երևի թե դուք կեսը ներկայացրեցիք, որովհետեւ խոսքը չի գնում միայն բրուշատկան ասֆալտով փոխելու մասին, խոսքը գնում է շրջանցող ճանապարհ ունենալու մասին, եւ այդ ճանապարհը պիտի այո ունենա անվտանգության որոշակի նորմերն, ներերություն թույլ կտա, կավարտեմ այդ 1/3, պետք չի խեղաթյուրել իրավիճակը, պետք չի այդ քարերը դեռ կարեն դեմ ամենայն հարգանքով մեծանուն հայի նկատմամբ պիտի ասենք, որ շուտով մենք մարզահամերգային համալիրի արչեվ կունենանք տաղանդավոր հայրենասեր հայ Կարեն Դեմիրճյանի ժառանգությունը քանդվեց նախորդ 30 տարիների ընթացքում, եւ դրա արմատներում նախկին իշխանություններն էին։ Ես չեմ ուզում գնահատականներ տալ, այդ բրուշատկան Կարեն Դեմիրճյանից հետո երկու անգամ վերանորոգվել է, բայց դա չի խնդրել։ Ինչ վերաբերում է ձեր տեխնացուին, որ խոսում է քաղաքաշինական նորմերի մասին, շատ գեղեցիկ ասում է, որ Երևանի կենտրոնի բոլոր շենքերին կարելի է թույլ տալ մասարտների կառուցումը, եւ այդ գումարը ուղղել էստեղ այնտեղ, պես որ քաղաքաշինական նորմերի շատ նորմալ չի, որովհետև այդ ես ուզում եմ ձեզ հարց տալ, իսկ դուք որպես ապագա ավականու անդամ, դուք ճշտել եք այդ թույլտվությունները երբ են տվել, որ թվականին, ինչ պայմաններով, հարգելիս ինչ որ հնարավոր է եղել, կանգնեցվել է։ Ես խնդրում եմ, հարց ես տալիս, ասում եմ, դե առաջ 3 տարին մենք չենք եղել, հիմա ժամանակ, ոչ, դուք խեղաթյուրում եք, այո, Հայաստան, Երևան քաղաքի քաղաքացիները կորոշեն Երևանում իշխանության ով է գալու, որ քաղաքական ուժը, եւ որքան էլ մենք անպար գորգոր հիմա խոսենք, ես, դուք, մյուսը, մենք պիտի հասկանանք ի վերջո որոշողը Երևանի քաղաքացին է, ինքը կնայի իր գնահատականը կտա, եւ ես կարծում եմ, որ մենք հիմա ուղակի բարձրաձայնում ենք խնդիրները, խոսում ենք արված աշխատանքի մասին, այո, նաեւ գուցե եւ չարված աշխատանքի մասին, բայց չենք մոռանում, որ Հայաստանի Հանրապետությունում մենք երկար ամիսներ ունեինք COVID-ի համաճարակը, այնուհետև ունեինք պատերազմ, որը շատ ծանր
հետևանքներ թողեց այսօրվա մեջ անելիքների վրա։ Իսկ ինչ որ դրավասին կարեկին նշտեի փո ասֆալտապատ փո մայթ։ Բայց դուք կներեք էլի դուք երկու օր առաջ ներողություն, երկու օր առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետը ներկայեր 116 դպրոցի բացմանը, հիմնական դպրոցի բացմանը, որի շինարարության մեկնարկը տրվել էր 2020 թվականի նոյեմբերին։ Եվ երբ որ ես նայում էի դպրոցի շենքին, նայում էի պայծառ դեմքերով երեխաներին և պատկերացնում էին մեր շինարարներին, որ նոյեմբեր ամսին 2020 թվականի այդ քաջությունն ու իմաստնությունը ունեցել են կպնելու գործի, եւ այսօր այդքան երեխա սովորում է լավ պայմաններում, ես ինձ լավ եմ զգում։ Գիտեք, կարելի է ամեն ինչ ասել, բայց չպիտի մոռանանք օբյեկտիվ իրականությունը, եւ կարելի է քննադատել հակառակորդին, ինչ ասես հնարավոր է ասել, բայց այնուամենայնիվ հարգանքը մեկս մյուսի նկատմամբ արված աշխատանքը պիտի կարևորենք եւ անցնենք առաջ, որովհետեւ այդ դպրոցը, այդ մանկապարտեզը, այդ պոլիկլինիկան միայն մեկի երեխայի համար չի կառուցվել, կառուցվել է Հայաստանը ավելի լավը դարձնող քաղաքացու համար։ Բնականաբար ցանկացած երեխա, որը սովորել է լավ պայմաններում, դա լավ է, խնդրում եմ այդպես մի մանիպուլացրեք, տպավորություն ստեղծեք, թե մենք չենք ուզում մեր երեխաները կառուցված մանկապարտեզներում կամ դպրոցներում սովորեն։ Հարցը դրանում չի, հարցը նրանում է, որ տեղային դրանք Երևանը արդեն Հայաստանի մեգապոլիսն է, կարող հասկանում եք, չէ՞, 30%-ի համար 50%-ի է հասնում բնակչությունը, եւ այստեղ չի կարելի Երևանի քաղաքապետի պաշտոնը մեկ այլ քաղաքի հետ համատել, որովհետեւ այնտեղ միգուցե մի հայաստանյան մի այլ փոքր քաղաքում քաղաքապետը կամ համայնքապետը իրան թույլ տա, այո, փոստերով ամեն մի դպրոցի շինարարությամբ անձամբ զբաղվելու եւ այլն, բայց Երևանի պարագայում մեր ասած այն է, որ էլի լավ է, որ ինչ-որ բան կառուցվել է, այստեղ խնդիր չկա, բայց մի եկեք այդ դաշտը, քաղաքապետի լիազորությունների դաշտը սահմանափակեք մի հատ մանկապարտեզով կամ մի հատ դպրոցով կամ մի քանի ավտոբուս բերելով։ Իրականության մեջ այդ ավտոբուսները մի հատ գնումների վարչության կատարվելիք աշխատանքը, որը պետք է այդ վարչության սահմանումն է, ինչ-որտեղ ասենք։ Դուք հիմա այնքան եք մարիացնում խնդիրը, որ ես ուղղակի ապշում եմ։ Լավ, կարելի է չտեսնել, կարելի չնկատելու տալ, կարելի չխոսել այդ մասին, բայց այսպես մարացնել եւ այսպես նվաստացնել, խոսել, դու ի վերջո դուք ուզում եք ավականի դառնալ, ի վերջո դուք ունեք թեկնածու, պիտի հավակնի Երևանի քաղաքապետը դառնալ կամ հավակնում է, այդպես մի մարացեք, էլ եկեք հարգենք իրար։ Ես ուզում եմ այստեղ Երևանի հարգում ենք, էլի կարծում ենց բան չեմ ասել, որ անհարգալից լինի, ամեն դեպքում այստեղ չեմ նվաստացնում, ուղղակի ասում եմ, որ եկեք ավելի մեծ նայենք, Երևանը մեծ քաղաք է, մեծ տնտեսություն է, այդ առումով եթե թույլ կտաք մեր ծրագրից մի բան էլ ասեմ, որ կարողա չհասցնեմ, մենք նախատեսում ենք նաև 24 ժամյա քաղաքապետի կամ գիշերային քաղաքապետի ինստիտուտ ասվածը նաև ներդնել մեր ընտրվելու պարագայում, որը ենթադրում է, որ քաղաքային տնտեսությունը պետք է կառավարվի նաև ժամը 6-ից հետո, քանի որ ենթադրում եմ, ով առնչություն ունեցել է, շատ լավ կիմանա, թե ինչ բյուրոկրատական համակարգ է քաղաքապետարանը, եւ մի նամակի հետևից կարող են ամիսներով գնալ, մի հարցի պատասխան հետևից կարող են գնալ և չստանալ, մենք նախատեսում ենք, որ Երևանը պետք է կառավարվի շուրջ օրյա, դա ենթադրում եմ, որ լիազորություններ կտրվեն համապատասխան անձի, դա կարող է լինել փող քաղաքապետը կամ մեկ այլ պաշտոնյա, որը կկառավարի Երևանը նաև 6-ից հետո, եւ այսպես Երևանը չի դառնա մի կառույց, որտեղ շատ բաժիներում ուղղակի տենց սուրճ են խմում, 6-ից հետո էլ փակում դռները գնում։ Գիտեք, այսօր Երևանի քաղաքապետարանը աշխատում է Մալբրի համակարգով։ Գրությունը, երբ որ ես ինքս պետական շատ արագ է աշխատում։ Մենա գրությունների մասով, չէ, հասարակ քաղաքացիները, չէ, շփվել է քաղաքացիները, որոնք առնչություն են ունեցել։ Հարցը ինչ որ նամակով, նամակ տալ պատասխանստան։ Ես շփվել եմ եւ վստահեմ եմ քաղաքացիները դժգոհ են բյուրոկրատիայի մասշտաբից։ Գիտեք, հիմա ես կարամ ձեզ 3 տարվա արդյունքները հարցնեցիտամ, թե 3 տարի առաջ մենք Մալբրի համակարգ չունեինք։ Ես ասում եմ 3 տարվա կտրվածքով, դե հենց էտա, որ 5 տարվա աշխատանքը որ սկսում ենք դատել, ասում ենք, չէ, վերջի մի տարին է սկսել։ Չէ, այն առաջ 3 տարին մենք էս էինք անում, բա 5 տարվա։ Շատ լավ, դուք հիմա ես նոր ասացի, չէ, մենք կառուցել ենք 53 մանկապարտեզ։ Լավ է կարելա։ Այսինքն կարող ենք ասել, որ քաղաքական պայքարը դա չարած աշխատանքի գնահատական
În zamana că josen cama pe tacan chantilor. Da, cine chunea chantilor? Sora cala. Nai vasem. Ei formen portumen hartnel informația asta nai ev caacatineri este canal chantineri masin. Ies vesta este mem şat şatere cam vor. Imrasuma aşcneri înci galis coiugu eni chantineri. Asi ei for. Ei for amvatanga. Sătarumen caacatia cam paimane agir. Ce hart sătarum? Caacatineri vorom ce sătarum? Hima ei for. Caacatineri vorom candi. Thoge gher chestne meli ei for der cal. Կան մարմիններ, որոնք պիտի գնահատեն ծառը, գնահատվել են հիվանդը։ Գիտեք, երբ որ մենք մեր քաղաքապետի թեկնածուի հետ շրջում ենք քաղաքով մեկ, քաղաքացիները ուղակի մոտենում եւ խնդրում են կտրել որոշ ծառեր, որովհետեւ այդ ծառերից որդը սրսկումներից հետո անգամ այդ որդը այդ հիվանդությունը չի վերանում, խնդրում են կտրել։ Հիմա մենք այդ հիվանդ ծառը կտրում ենք, փոխարենը տնկում ենք մեկ այլ ծառ, մեկ քաղաքական ուժ, որն ուզում է հասնել օրինակ համապետական ընտրությունների, գալիս եւ այդ 4 կամ 3 ծառի համար աղմկում է, իր լրատվական դաշտը բերում է, իր հերոստա հաղորդումներով եւ այլն ներկայացնում է, որ Երևանում սպանդ է ծառերի։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, մենք ուզում ենք ունենալ կառավարման համակարգ, թե ոչ, կան մասնագետներ, գնահատվել է, ծառը կտրվել է, տեղը տնկվել է նոր ծառ։ Դրա արդյունավետությունը ժամանակն է ցույց տալիս, եւ դրա գնահատականը ժամանակն է տալիս, որովհետեւ շատ տեղերում գուցե դու այլ տիպի ծառ ես տնկում, որը պիտի կպնել, բայց չի կպնում, նաեւ որտեղ բնությունն էլ իր հերթին փոփոխական է։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ամեն ծառի հետևից հո ավականու ներկայացուցիչը չի գնում։ Ծառահատումը դա օրինակն է։ Ես էլ այդպես օրինակ ուզում եմ ցանկացածի հետ կապված նույն բանը կարելի ասել։ Ես կարամ հետեւյալ օրինակն ասեմ, ավականու հետ հաղորդ ակցում փաստի YouTube-յան live video-ից, որ ավականուից նա մնացած կերպով դա ավականը որոշ շանսներն է։ Ես հստակ օրինակ կբերեմ բանվորի արձանի հետ կապված հետաքրքրեմ, որ Երևանի քաղաքապետարանը մատ-մատին չտվեց բանվորի արձանի հետ կապված, որը որ կորել էր, եւ ավականու անդամներից մեկը այդ խնդիրը բարձրացնեց, դրանից հետո նորից Երևանի քաղաքապետարանը որևէ քայլ չկատարեց բանվորի արձանը։ Ես որպես քաղաքացի դիմեցի մի քանի ավականու անդամներ, նրանք նույնպես որևէ բան չարեցին բանվորի արձանի հետ կապված։ Եվ ես այս օրինակն եմ խոսում նրա մասին, որ ավականին որպես համակարգ այս վիճակում ինչ որ կա, իրանք որևէ բան չեն համանում, իրանք ընդամենը ամիսը մեկ գնում են
սեղմեն, եւ ավականին պարտավոր է, եթե Երևանը մանկը ամեն մի խնդրի հետ կապված, գնա եւ տեղում ներկա գա, որովհետեւ ավականին դա Երևանի քաղաքացու ձայնն է քաղաքապետարանում, եւ նա պարտավոր է ամեն ծառի, ամեն թփի, ամեն բորդորի համար, որ հիմա բորդորը հաս բորդորները բազալտի փոխման փոփուց նեղ բորդորներ են դնում, այդ հարցը պետք է գնա հասկանա, որովհետեւ քաղաքապետը ավականին նաեւ քաղաքապետարանի վերահսկող մարմինն է, որին քաղաքապետան պետք է լինի հաշվետու, իսկ այսօրվա քաղաքապետարանը ցավոք հաշվետու չի ավականո անդամներ, ավականո ներ կատարած հարցունեին, որ ստորենքի պետքա տեղեկատվության ազգան մասի օրենքի պատասխանը չեմ պատասխան, տամ ձևական պատասխան են տալիս, որը հարցի բովանդակությունը իր մեջ չի պահանակում, ու այդպես շարունակ։ Հազար ներողություն, բայց այստեղ թույլ տվեք ես լսել եւ ուրախացնել բանվորի արցանը վերականգնվելու է եւ բանվորի արցանը տեղադրվելու է իր տեղում։ Այո, շատ ուրախ ենք։ Քաղաքապետարանը միջև հիմա ներողություն չխնդրեց նրա հետ կապված, որ Երևանի քաղաքապետարանը ներողություն չխնդրեց, որ 10 տարի, 20 տարի առաջ ինքը բանվորի արձանը ասել էր, որ 11 գծա Երևանի քաղաքապետարանը դա Երևանի դեպքում է, դուք ճիշտ եք ասում, որ ինստիտուտ է։ Այստեղ դուք շատ ճիշտ եք, 20 տարի առաջվա, 20 տարի առաջ բանվորի արցանը հեռացվեց, որի թղթերը ամբողջ քաղաքապետարանից կորած, Երևանի քաղաքապետարան ոչ մի աշխատող, Երևանի քաղաքապետարանու բազմաթիվ թղթեր են կորած, Երևանի քաղաքապետարանի ոչ մի աշխատող մատը մատին չտվեց, որ բանվորի արձանը այս վերջի 1 տարվա ընթացքում, բայց հիմա դրա մասին, դա Երևանի քաղաքապետարանը չի, եթե մատը մատին չի տվել, բայց չի տվել մատը մատին, դա Արա Հարությունյանի դստը է, ոչ է վերականգնում, Երևանի քաղաքապետարանը չի վերականգնում, խնդրում եմ բացեք, նայեք Երևանի Արա Հարությունյանի դուստը եւ պատկերացրեք տնօրենի անձնական ջանքերի շնորհիվ դա մեր եւ կառավարության ներգրավվածությամբ քաղաքապետարանը որևէ քաջ չկատարեց, Երևանի քաղաքապետարանը Հայաստանի հանրապետության կառավարությանը համագործակցում, չէ, այս հարցը չի համագործակցել, չի համագործակցել, դրա համար դաժե Երևանի քաղաքապետարան չորոշեց, որ մասնավորի տասնին գտնվող արձան տեղափոխի քաղաքապետարանի կողմից պահպանվող տարի, դրա պատճառով արձանի որոշ մասեր կորան, եթե 20 տարի առաջ արձանի տարել են մասնավորի տարի, քաղաքապետարան չի կգնում վերցնում այդ իր սեփականությունը, այսինքն քաղաքապետը մասնավորի տարածքից պիտի գնար արցանը, այո, որտեղ դա քաղաքապետարանի է, այս այդ բոլորը հիմա հիմիկվա քաղաքապետը, հիմիկան արդեն ուշալ, նա քաղաքացիական պայմանագրից որևէ մեկը չզբաղվեց այս հարցով, լավ, դուք հիմա նորից վերում եք նեղ անձնական, բա հենց այս խնդիրներից է կարծվում, դե դե տեսնում եք, եթե ինչ խնդիր ասում եք, 5 պոլիկլինիկա, որ աշխատում է Դամիկոմ, այն որ 20 տարի առաջ բանվորի արցանը հանել են, եւ այդ բանվորի արցանի հետքերով նախկին քաղաքապետները չեն գնացել, դուրս է գալիս աշխատանքի մասին, դեկի չարած աշխատանքը 20 տարի առաջ, ձեր բանվորի արցանի մասին, ես խոսում եմ չարածի մասին, ճիշտ եք անում, բայց ոչինչ չարել, որոնք 20 տարվա քաղաքապետի, ես խոսում եմ անցած տարվա բան հետ, որ Երևանի քաղաքապետան ոչինչ չարեց դրա հետ կապված, դաժե որ չտեղան ավտոմեքենա չտրամադրես, որպեսզի գնա այդտեղից տեղափոխի պահպանող տաս, որ մասերը չկորեն, դեպա տենում եք, այսպես հարցերն են բանը, ես միշտ զարմանում եմ մեր ընդդիմախոսների այսպես բաների վրա, դուք մեզ քննադատեք մեծ բաներում, դուք մեզ քննադատեք այնտեղ, մեծ բաներում քննադատենք, այնքան կա տրանսպորտի համակարգը տապալվեց, ես ուզում եմ դեզ մի հասկանալ, ինչ ցեր կողմից գնված կանեք ներեգություն, 20 զվարթոս, զվարթոս տանող ճանապարհը արդեն 30 տարի արդեն, ես 96 թվականից միշտ եղել եմ այդ քաղաքական գործընթացների մեջ, այսինքն 96 թվականից, երբ որ առաջին անգամ քաղաքական գործ կեղծ 88-ից, բայց կեղծիկների հետ կապված 96 թվականից Երևան քաղաքում, Հայաստանի Հանրապետությունում ծառացած խնդիրները մեկ օրվա չէ, 5 տարվա ընթացքում կարելի է լուծել մետրոյի աշխատող քարտը, որը որ տրանսպորտ, ժոր գործ անելը կամ շատ նվազանելը չի նշանակում անել թե չանել, ինչի է տրվել 1 օկա ինչի է տրվել թեսելին, ինչի, որը որ սխալ նախագծված է, եկեք ես է որպես մասնագետ եմ ասում, որպես մասնագետ եմ ասում, ինչի է տրվել մասնախի մաթելսելինի այն, ասում եմ ինչի է տրվել, բայց խի է տրվել մասնախի, այո, խի է տրվել մեկ կազմակերպության, իսկ դուք ինչ գիտեք, որ մեկի մոտ անելու, ձեր քաղաքը բախի պետք է նախ, դուք հիմա վստահ եք, որ մեկի մոտ է նելու, համակարգը փորձարկում է, մենք օրինակ մեր հանդիպումների ժամանակ հանդիպել ենք քաղաքացիների, որոնք արդեն փորձարկել են համակարգը եւ շատ հետաքրքիր կարծիքներ հայտնեցին, այստեղ է, որ մենք հաշվետվողական ենք, մենք մեր քաղաքացիներին լսում ենք, մենք հաշվի ենք առնում իրենց կարծիքը, ինչի՞ է ձեզ թվում, որ եթե համակարգում որևէ բան այնպես չլինի, մենք դա չենք, որովհետեւ փորձը ցույց է տալիս, որ չեք փոխում, ավելի եք վատարացնում, որին լավ, դուք ձեր գնահատականն եք տալիս, մենք ունենք քաղաքացիների գնահատականը, որը օբյեկտիվ գնահատականն է,
Քանի որ ամեն դեպքում, քանի որ հարցը հաշվետվողականության էր վերաբերվում, ես ևս մեկ անգամ կփաստեմ գործընկերոջս սկզբից ասած խոսքը, որ հեղինակություն վայելող կամ իսկապես աշխատող ավականիներ քիչ ունենք, դա լրջագույն խնդիր է, եւ մի քանի անհատներ միգուցե ամբողջ 5 տարվա ընթացքում Երևան կամ Շիերևան, եւ այս պարագայում նաեւ մենք այս ընտրությունները դիտարկում ենք որոշակի հնարավորություն, որ 3-ից ավել ուժ անցնի, քանի որ մինչ այս Երևանի ընտրություններում ավականիում եղել են 3 ուժեր, եւ Քարոզարշավն էլ մեզ ցույց է տալիս, որ միևնույն ժամանակ 50+ ձայն վստահություն ունեցող, 50+% վստահություն ունեցող քաղաքական ուժ նույնպես այս պահին չկա, հետեւաբար սա լավ հնարավորություններ է, մեր քաղաքացիներին էլ հորդորում եմ, հատկապես երիտասարդներին էլ, բոլորը գնան ընտրության եւ նոր ուժերի մեջ էլ փորձեն գտնել իրենց որոշակի համակրանք ստեղծել, մենք բնականաբար այդ ուղությամբ աշխատում ենք, չնայած որ որոշակի առումով երբեմն ռեսուրսների, երբեմն սեփական մեդիաների բացակայությունը այդ հարցում որոշակի մեր համար դժվարություններ է ստեղծում, բայց ամեն դեպքում գնալով ընտրություններին մեր քաղաքացիները հնարավորություն կտան եւ մենք հույս ունենք, որ 3-ից ավել ուժ անցնի ավականի, սա որոշակի հնարավորություն կտա գույները այսպես սևու սպիտակից տարանջատել, ավելի բազմագույն սարքել Երևանի ավականի եւ ընդհանրապես նիստերը եւ ընդհանրապես գործունեությունը, եւ կարծում սա նույնպես հնարավորություն կտա, որպեսի ներկայացվածությունը քաղաքացիների հետ հարաբերությունները ավելի ակտիվ լինեն եւ տարբեր ուժերից տարբեր տեսակետներ հնչեն, այս առումով բոլորին հորդորում եմ գնալ, մենք Արդար Հայաստան ենք, 3-րդ համարն ենք, մեզ քվեարկել, բայց անգամ մեզ չքվեարկելու դեպքում պարզապես գնալ եւ ձայնը տալ այն ուժին, որին ցանկանում են մեր քաղաքացիները, եւ վստահ եմ, սա որոշակի առումով կլուծի այդ հարցը, այն է Երևանի ավականու ավելի մեծ կապը հանրության հետ եւ նրա ձայնի բարձացումը ավականիում եւ քաղաքապետարանում։ Շատ լավ, քանի որ հաշվետվողականությունից բացի նաեւ հանրային մասնակցություններ քննարկվում, ես պետք է խնդրեմ ձեզանից ամփոփում ենք հա քննարկումը, առանց արդեն մեկը մյուսին այսպես հակադրվելու, քանի որ ժամանակի սղություն արդեն ունենք, պետք է խնդրեմ ներկայացնեք, դուք ձեր խոսքում էլ նշեցիք հա ավականու նիստերը թեև ուղիղ հերրցակվում են, բայց կան օրինակ դժգոհություններ, որ հանրության ներգրավելու, ձայնը լսելու հաշվի առնելու մեխանիզմները չկան։ Ինչ մեխանիզմներ եք դուք առաջարկելու, որպեսզի այդ ձայնը լսելի լինի, օրինակ նշվում է, որ Ֆիրդուսի թաղամասի կառուցապատման հարցով թեև քննարկում եղել է, բայց կրկին բնակիչների հարց ձայնը լսելի չի եղել, այսինքն մի կողմից ունենք մենք խնդիր, որ մասնակցությունն է պակասում, եւ մյուս կողմից, եթե անգամ մասնակցում են, ապա ձայնը լսելի չի, ինչ եք դուք անում, ինչ եք առաջարկում քաղաքացիներին այս հարցով արդեն ամփոփ ենք, հա մասնակցության մասով խնդրեմ։ Այդ առումով կարող եմ նշել, որ օրինակ մեր ծրագրում կետ ունենք, որ նախատեսում ենք, չնայած որ այդ կետը կա, բայց փաստացիորեն չի կիրառվում, տեղային հանրաքվեների իրականացումը, դա կարող է որ խթանել քաղաքապետարան հասարակություն քաղաքացի ընդհանրապես կապը, որը թույլ կտա որոշակի հանրային հնչեղություն ունեցող հարցերի շուրջ նաև տեղային հանրաքվեներ անել, դա կարող է լինել հենց Երևանի մասշտաբով ամբողջությամբ եւ կարող են լինել տեղային որոշակի համայնքներում ցակած խնդիրները, որոնք ավելի լուրջ են կոնսենսուսային լուծման համար, միևնույն ժամանակ տարբեր համայնքներում, համայնքապետարաններում մեր պետք է ավելի հաճախ իրականացվեն ուրեմն քաղաքացիների չփումները, որոնք երբեմն լինում են, բայց կարծում եմ, որ բավարար չեն, քանի որ երբեմն դրանք տեղ են ունենում ուղղակի այսպես ասած մի քանի քաղաքացի հրավիրել, մի քանի նկարանել եւ իրենց էջերում տեղադրել այդ մակարդակի, բայց շատ ռեալ հարցեր չեն քննարկվում, ես պատկերացնում եմ, որ մեր համայնքապետարաններին պետք է մղենք, ուղենք դրան, որպեսի քաղաքացիների շփումը այցելության օրերը, ժամերը շատացվեն եւ քաղաքացիները հնարավորություն ունենան աշխատանքային ժամերին ու ավելի շատ ժամերով, գրեթե միշտ, այսպես ասենք, համայնքապետարաններում լինել, բարձրացնել իրենց հարցերը, ինչպես նաեւ այս տեղային հանրաքվեների մասով կարծում եմ էլի կարելի է կիրառել եւ որոշ հարցերի շուրջ ստանալ ավելի օբյեկտիվ պատասխան հանրության իրական կարծիքը։
Մեր Վիկտորը պլանում դրան մանրադարձ կա, բայց եթե կար, ես կասեմ հետևյալը, որ առաջին հերթին պետք է լինի որակյալ ավականի ընդհանուր, որակյալ ավականին դա ին պատկերացնում, դա այն մարդիկ են, ովքեր սրտացավ են Երևանի հանդեպ, ովքեր Երևանը սիրում են, և Երևանի ամեն մի խնդրի համար նրանք պատրաստ են պայքարել, բարձրաձայնել այդ խնդիրը, դա ամենաառաջին միջոցն է, որով կարելի է առանց որը ինչ-որ բան միջոցների քաղաքացիների ձայնը լսելի դարձնել, նույն քաղաքապետարանը, որտեղ ավականին հենց ամբողջ այդ ինստիտուտի գաղափարական իմաստն է, որ ավականին պետք է ներկայացնի քաղաքացիներին քաղաքապետարան, եւ քաղաքապետարանը հաշվետու լինելով ավականի անդամների հանդեպ, հաշվետու պետք է լինի Երևանի քաղաքի բնակիչների հանդեպ, եւ դրա հետ կապված կարծում եմ, որ մեր ուժի բոլոր ավականու տեխնացուները, եթե Երևանում չես գտնի, էլ ավելի սրտացավ մարդիկ, ովքեր ավելի սրտացավ Երևանի հանդեպ, Երևանի խնդիրների հանդեպ, որոնք իրենց ազատ ժամանակը, իրենց ամբողջ էներգիան ռեսուրսը պատրաստ են տրամադրել Երևանի խնդիրների լուսման հետ կապված, դրա հետ կապված ես Երևանի բնակիչ հորդում եմ ծանոթանալ մեր Վիկտորի պլանին, և գնալով ընտրությանը իրենց կամքը արտահայտել, մենք 4-րդ քվեաթերթիկն ենք հաղթանակ կուսակցությունը։ Սիրելի երևանցի, առաջիկայում սեպտեմբերի 17-ին հենց դու ես որոշելու Երևանի հետագա զարգացման 5 տարիները, և մենք հավատում ենք, որ դուք հավատում եք մեր անկեղծությանը, մենք գիտենք, որ դուք տեսնում եք այն, ինչ որ արվել է, մենք գիտենք, որ մեզանից յուրաքանչյուրի հետ կապված դուք ունեք սպասելիքներ, և մենք խոստանում ենք, որևէ բան չենք անելու ձեր վստահությունը կորցնելու համար։ Մենք հավատում ենք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն ունենալու է 50+1 ձայն, և դրա մասին խոսում են ձեր ջերմ արձագանքները, ձեր աջակցությունն ու ձեր սերը։ Ինչ վերաբերում է ավականու թափանցիկությանը, սիրելի երևանցիներ, բոլոր են մարդիկ, ովքեր ճանաչում են ինձ, դուք գիտեք, ես ինչպես եմ աշխատել իմ ողջ կյանքում, դուք գիտեք, թե ինչ նվիրումով եմ վերաբերվել այն բոլոր աշխատանքներին, որոնք ինձ վստահվել են, և վստահաբար ասում եմ, իմ թիմակիցները կրում են նույն գաղափարները։ Այսքանը սիրելիներս, մենք համար երկրորդն ենք։ Ամեն դեպքում ես ուզում եմ հիշեցնել իմ հարցը և խնդրել նաև այդ հարցին արձագանքել, քանի որ թեև ուղիղ եթերով հեռարձակվում են նիստերը, այդուհանդերձ քաղաքացությունը լսելի չէ, ամեն լսելի է, գիտեք, երբ որ մեր քաղաքացիները իմ օպոնենտները իրենք մասնակցություն չէ, օրինակ Երևանի կարող է հարյուրավոր օրինակներ բերել, ինչ է նշանակում լսելի չէ, դուք մասնավոր դեպքին, դուք գնահատականն եք, դուք հիմա քաղաքացիների մասին եք խոսում, թե քաղաքացիական հասարակության, որովհետև այստեղ քաղաքացիական հասարակության որ մասին եք ներկայացնում, եկեք անկեղծ լինենք, քաղաքացիական հասարակության այն մասին, որ նախկինում մեր քաղաքական թիմի հետ էր, եւ այս պահին լքել է թիմը, կամ որին մենք ենք մերժել, ես խնդրում եմ քաղաքացիական ամպագորգոր գնահատականներ, շատ լավ, դուք կարծում եք, որ ավականու աշխատանքը հասանելի է քաղաքացիներին, ես կարծում եմ, որ Երևան քաղաքում բացի ավականուց կան տեղական ինքնակառավարման մարմինները, դրանք թաղապետարաններն են, դրանք այն մյուս օղակներն են, որոնք հասարակության հետ կապը պահում են, եւ Երևանի ավական ին կոնկրետ խնդիրներ ունի լուծելու, և այո, անհրաժեշտության դեպքում պիտի հասանելի լինի քաղաքացուն։ Հիմա օրինակ բերենք մի քանի ավականու, չեմ ուզում անուններով նշել, որպեսզի գործընկերներս չվիրավորվեն, օրվա մեջ նրանք ստանում են հարյուրավոր նամակներ, պատասխանում են հարյուրավոր նամակներին, քննարկում են քաղաքացիների հետ խնդիրները, այդ հարյուրավոր նամակները հարյուրավորով չեն տանում քաղաքապետարան, դրանք խմբավորվում են, դրանք կարևորները առանձնացվում են, որովհետև հարցեր կան, որոնք կարող են կրկնվել 1000, 2000, 3000 քաղաքացու կողմից, այսինքն ինչ է նշանակում մեկ մասնավոր խնդիրը վերցնել և անընդհատ խոսել Ֆիրդուսի մասին, ես դրա համար ասացի, մինչև այս էլ ասացի, հիմա էլ եմ ասում, այդ գնահատականը այսպես այնպես, դա շատ կատեգորիկ ենք, մենք հայերս էմոցիոնալ ենք և կատեգորիկ, առումով կարծում եք, որ քաղաքացիության ես որևէ, ես գիտեք, շինթույլ կոնկրետ
Եթե ուզում եք իմ կարծիքը կոնկրետ շինթույլտվության հետ կապված, պիտի այստեղ ձեզ տխրեցնեմ, ասեմ, որ ես այլ ոլորտով եմ զբաղվում և ամբողջովին չեմ տիրապետում և չեմ կարող ամպագորկոր հայտարարություններ անել, բայց երբ որ դուք ասում եք քաղաքացու ձայնը հասանելի չէ, ես ապշում եմ բոլոր թաղապետերը ձեր ասածի նման պարոն Սիմոնյան. Ամեն շաբաթը, ամեն օր ցանկացած քաղաքացի կարող է գնալ իր համայնքապետի, իր թաղապետի, փոխթաղապետի հետ հանդիպել, քննարկել խնդիրները կամ բաժնի պետեր, որոնք ամեն մեկը ինչի է ձեզ թվում, որ թաղապետարանները չեն աշխատում։ Եկեք ասում եք, նկատեք մեր վերանորոգած, մեր վերանորոգած դպրոցը, նույն ձև էլ հասկանում եմ, ասում եմ, չէ՞ լավ է, որ վերանորոգեք, բայց կան ավելի գլոբալ խնդիրներ։ Հիմա նույն ձև դուք էլ փորձեք հասկանալ, երբ որ մի երկու անգամ ընդունել է թաղապետը, դա չի նշանակում, որ պետք է խնդիր կա։ Դուք նայեք թաղապետների աշխատանքը ինչի է։ Չէ, խնդիր կա։ Հիմա դուք էլ մի փորձեք միայն դրական լույսի ներքո ներկայացնել։ Եթե դուք ճանաչում եք քաղաքացիներ, որ ցանկացած պահի հասանելիություն ունեն իրենց թաղապետին, ես բազմաթիվ մարդիկ ճանաչում եմ, որոնք չունեն այդ հասանելիությունը, ոչ թե որովհետև տեղը չգիտեն կամ Facebook-յան էջը չգիտեն, այլ իսկապես խնդիրներ կան։ Հիմա պետք չի էլի այսպես ամեն ինչ։ Պարոն Սիմոնյան, ես չեմ վիճում ձեզ, ես ընդամենը ձեզ ուրիշ բան եմ ասում։ Այո, կարող է նաև ունենք քաղաքացիներ, որոնք չեն կարողանում իրենց հուզող հարցերը հասցնել այնտեղ, որ բայց այստեղ էլ մենք խնդիր ունենք։ Մենք խնդիր ունենք հենց ես, դուք, մեր բոլոր գործընկերներով վաղվա քաղաքացու կերպման խնդիրը ունենք, որպեսզի քաղաքացին ցանկացած պարագայում իմանա ուր դիմել։ Շնորհակալություն, հիշեցնեմ, մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում հանրային մասնակցությունն ու հաշվետվողականությունը քաղաքի կառավարման գործընթացում թեմայով։ Մեր բանախոսներն էին Ռոզաննա Երեմյանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության Երևանի ավականու տեխնացու, Արթուր Սիմոնյանը, Արդար Հայաստան կուսակցության Երևանի ավականու տեխնացու և Անդրանիկ Գուգուջյանը, Հաղթանակ կուսակցության Երևանի ավականու տեխնացու։ Շնորհակալ եմ, հաջողություն։